Առաջին հայտարարությունը ստացվեց դեկտեմբերի 27-ին։ Մի Երևանցի դիմել էր ոստիկանության կենտրոնականի բաժին, թե 10 օր առաջ Խանջյան փողոցում գտնվող իր բնակարանը վարձով հանձնել է Ոմն Մարատի, իսկ 10 օր հետո գալով բնակարան այն գտել է դատարկ։ Հափշտակել էր մոտ 200 000 դրամի գույք։ Հարուցվեց քրեական գործ, ձեռնարկվեցին միջոցառումներ։ Այս տարվա հունվարին ստացվեց երկրորդ ահազանգը։ Մեկ այլ երևանցի էլ Լալայանց փողոցում գտնվող իր բնակարանը վարձով հանձնել էր դարձյալ Ոմն Մարատի։ Պայմանավորեցինք, որ հունվարին պետք է գնանք պայմանագիր կնքելու։ Հունվարին, երբ ես թակեցի դուռը, բացող չեղավ, իմ բանալիով բացեցի դուռը և մտա ներս, տեսա, որ տունը ամբողջ դատարկ է։ Այս անգամ վնասի չափը կազմել էր մոտ 1.5 միլիոն, երկու քրեական գործերը միացվեցին մեկ վարույթ։ Օպերատիվ հարցումներ և զրույցներ իրականացրեցինք վարձակալած բնակարաններին հարևանությամբ բնակվող քաղաքացիների հետ, որի արդյունքում պարզվեց, որ հափշտակված գույքը տեղափոխվել է բնակարաններից տաքսի ծառայությունների բեռնատար ավտոմեքենաներով։ Այնուհետև պարզեցինք գույքը գնաց քաղաքացիների ինքնությունները, որից հետո հստակեցվեց պարտախությամբ ամբողջ մեխանիզմը։ Փետրվարի 9-ին հայտնաբերվեց ու կենտրոնականի բաժին բերման ենթարկվեց Ոմն Մարատը։ Մարատը, նույն ինքը Կարլոսը, 1988-ին ծնված, ամուսնացած, չդատված, Երևանի Մանանդյան փողոցում բնակվող տարական կրթությամբ Կարլեն Սանոյանն էր։ Ինտերթը ես գնել եմ, նայել եմ բնակարաններ, զանգ եմ տվել բնակարանների տիրերի հետ, խոսացել եմ, որ բնակարանը վերցրել եմ, գնացել եմ, մնացել եմ մեկ շաբաթ, ինչ-որ տան մեջից վեշ եմ վաճառել։ Տարական կրթությունը թույլ էր տալիս թերթ կարդալու, բայց միայն գովազդային, և լուրջ մարդիկ հավատալով նրան, օրերով հանձնում էին իրենց տունն ու գույքը առանց որևէ երաշխիքի։ Քննությամբ հիմնավորված խարդախություններից բացի մի կասկածելի բան էլ էր կատարվել Կարլենի հետ։ Երրորդ մաս տարածքի դպրոցի բակում էի, որս մոտիկացան 4 տղաներ, հարցին Կարլենը դուք եք, ասի հա, ու ծեցեցին գետնին, սկսին ծեցել, ձերքը ճարտվել է դրա համար։ Միայն ենթադրել կարելի է, որ հենց այնպես անմեղ մարդու գլխին դժվար թե այսպիսի փորձանք գա, նախաքնությունը շարունակվում է։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, փետրվարի 20-ից 21-ը Հանրապետությունում արձանագրված գողության 16 դեպքից բացահայտվել է 13-ը, մարմնական վնասվածք հասցնելու 8 դեպքից 6-ը, իսկ խուլիգանության 1 և խարդախության 8 դեպքերն էլ բացահայտվել են։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 1 պատահար, 1 մարդ ստացել է մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի կողմից որպես անհայտ կորած հետախուզվում է 1992 թվականին ծնված Եղիշե Մկրտչյանը, ով փետրվարի 15-ին ժամը 14-ի սահմաններում դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Նրա գտնվելու վայրի մասին որևէ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Արաբկիրի կամ մոտակա բաժին, զանգահարել 27-0202-23-0202 հեռախոսահամարներով։ 1997 թվականին ծնված Անահիտ Աբազյանը փետրվարի 15-ին ժամը 12-ի սահմաններում դուրս է եկել Քոչարյան 10 շենքի 60 բնակարանից և այլևս չի վերադարձել։ Արտաքին տվյալներն են՝ հասակամոտ 160 սանտիմետր, նիհարավուն կազմվածքով, սև գույնի երկար մազերով, կրում է օպտիկական ակնոց, հագին եղել է կապույտ ջինսետաբատ, սև գույնի երկարաճիտ կոշիկներ։ Նրա մասին տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Նոր Նորքի բաժին։ Փետրվարի 17-ին ժամը 21-ին քրեական հետախուզության գլխավոր վարչության աշխատակիցները գողություն կատարելու պայն Կոմիտասի փողոցից բերման ենթարկեցին Երևան քաղաքի բնակիչ 1976 թվականին ծնված Համլետ Մանուկյանին։ Մանուկյանը Երևան Սիթի խանութի մոտ նկատել էր կայանված ՎԱԶ-2106 մակնիշի ավտոմեքենան։ Երկար չէր սպասել, հարմար պահը գտել ու մկրատով բացել էր դուռը։ Սրահում աչքով էր ընկել կանացի պայուսակ, որից էլ գողացել էր դրամապանակը։ Չէր հասրել հեռանալ, երբ նրան նկատել էին ոստիկաններն ու կանգնեցրել։ Անձնական խուզարկությամբ Մանուկյանի մոտից հայտնաբերվեցին մկրատն ու դրամապանակը, որի մեջ 6000 դրամ և բանալիներ էին։ Գողոն արգրաված է, նախապատրաստված նյութերն ուղարկվել են ոստիկանության Արաբկիրի բաժին։ Thank you.
Հերթապահ մասի տեսախցիկը կրկին շրջեց Երևանի փողոցներում, արձանագրելով երթևեկության կանոնների ակնհայտ խախտումներ։ Նկարահանված տեսանյութերի հիման վրա ճանապարհային ոստիկանության կողմից կայացվելու են որոշումներ տրանսպորտային միջոցների իրավախախտում կատարած տերերին կամ դրանք վարող անձանց վարչական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կրթահամալիրի ուսումնական կենտրոն քոլեջ և ակադեմիա 2012-13 թվականների ուսումնական տարվա դիմորդների փաստաթղթերի ընդունման, ընտրության և ընդունելության գործընթացն արդյունավետ կազմակերպելու նպատակով կազմավել է ժամանակացույց, որին մանրամասն կարող եք ծանոթանալ ոստիկանության կայքէջում և 02 շաբաթաթերթում։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հայտարարում է ոստիկանության կրթահամալիրի ուսումնական կենտրոնի 2012-13 ուսումնական տարվա ընդունելություն, նախնական մասնագիտական կրթական ծրագրով ոստիկանական գործ մասնագիտությամբ ուսումնառության համար։ Ընդունելության կարգին և պայմաններին առավել մանրամասն կարող եք ծանոթանալ ոստիկանության ինտերնետային կայքում և 02 շաբաթաթերթում։